Հիմա ստուդիայից դուրս գանք փողոց եւ խոսենք մարդկանց հետ, տեղափոխվենք նախ Երևան, Երևանի փողոցներ եւ հետո շրջենք Հայաստանի մարզերով եւ հարցնենք ընտրողներին, թե ինչ են մտածում նրանք այս ընտրակաշարքի բաժանման այս լուրերի մասին, ընդհանրապես իրենք վերցնում են ընտրակաշարք, պատրաստ են վերցնելու ընտրակաշարք եւ ինչպես են գնահատում այն մարդկանց արարքը, որոնք վերցնում են եւ չեն թաքցնում, որ իրենք պատրաստում են վերցնել ընտրակաշարք եւ ընդհանրապես ինչ են մտածում առաջիկա խորհրդարանական ընտրությունների մասին, դիտենք։ Ձեր թաղամասում ցուցակագրում անում են։ Այո։ Փող առաջարկում են ինչ-որ մեկին ընտրել։ Դեռ չէ, ամուսնուս մենակ կանչեցին ինչ-որ խոսալու, հետո չգիտեմ։ Իսկ որ կուսակցությունը։ Հարաբերականը։ Սակագները ավելի են բարձրացել, քան նախորդ ընտրություններին, այդպես է, գոնե լսել եք ձեր հարևաններից, բարեկամներից։ Այո, լսել եմ։ Ինչքան են հիմա։ Դեռ չգիտեմ, կոնկրետ չեն ասել։ Ներ առաջարկներ չեն արել, բայց ցուցակներ։ Դեռ ոչ, այո, ցուցակներ կան, բայց դեռ ոչ, առաջարկները արված են։ Իհարկե բնականաբար ես ընտրում եմ հանրապետական կուսակցությունը, ես ինքս հանրապետական եմ, բայց այդպեսի առաջարկ դեռ ինձ անձամբ չեն արել։ Որ անեն կվերցնեք։ Չէ։ Ինչու՞։ Մեկ իրենց է կը։ Չէ, ինձ գումար անհրաժեշտ չի, թող նրանց տան, ու որ անհրաժեշտ է։ Իսկ հիմա ի՞նչ եք մտածում, այդ գումար բաժանելը ճիշտ է, պետք է մարդկանց տալ։ Գիտեք ինչ, գումար բաժանելը ճիշտ է, բայց ոչ այդ ժամանակ։ Ընդհանրապես չէ, ամեն օր գումար չբաժանեն, եթե բարեգործներ են նրանք, ապա ինչու միայն անպայման այդ ընտրությունների ժամանակ։ Եթե բարեգործներ են, թող առանց որևիցե մի առիթի թող բարեգործություն անեն։ Բայց ընտրակաշարքը բարեգործություն չի, այլ քրեորեն պատժելի արարք է։ Դա ես գիտեմ, ես դա նկատի չունեմ իրանք հիմա ընտրակաշարք տան, չէ։ Դա իրենք ասում են, իբրեթե մենք բարեգործություն ենք կատարում։ Այդ փակագծեր եթե բացենք, դրա անունի տակ են տալիս, չէ։ Բայց եթե բարեգործներ եք, ուրեմն թաքուն են տալիս եւ մարդկանց հորդորում են կոնկրետ մարդու կողմ քվեարկել։ Սիրելի թաքուն չեն տալիս, լավել բաց այդ տալիս են։ Հիմա որ գանք ձեր թաղամասի հանրապետականի շտաբ կտան։ Ինչ գումար։ Որպես բարեգործություն նաեւ մեզ։ Եթե մենք ձեր թաղամասի ընտրողներ չենք։ Չեն տա։ Ահա միայն ընտրողներին են այդ բարեգործությունը։ Բնականաբար։ Ձեզ ինչի համար տան, եթե ոչ դու գրանցվում ունեք այդ տվյալ թաղամասը, ոչ էլ ինչի համար ձեզ տան, ասեք։ Ձերը որ ընտրատարածքն է։ Չեմ ասի։ Որ ձեզ ընտրակաշարք առաջարկեն կվերցնեք։ Դե իմ ինչին է պետք է, աղջիկ ջան։ Ասել եմ, ում պետք է ընտրեն, ինչ պետք է անեն, գիտենք մենք արդեն։ Ծառուկյան, Դաշենկին ենք ընտրել։ Ո՞վ է ասել ձեզ։ Օրինակ ես եմ ասել, որ իմ հարևաններին են նույնիսկ տարածում եմ, զգուշացնում եմ, որպեսզի իրանք ընտրեն Ծառուկյան, Դաշենկ։ Պատրաստ եք իրենց փողել առաջարկել դրա համար։ Ոչ, իհարկե։ Մեկը ինձ փող առաջարկի։ Առաջարկեն կվերցնեք։ Ոչ, իհարկե։ Չէ, ես կատակեցի, որ ասի մեկն ինձ առաջարկի, որովհետեւ ես ինքս թոշակառու մարդ եմ։ Ինձ պետք չի ոչ մեկի փողը, ինձ իմ թոշակը բավարար է։ Ձերջին ձեր չեմ տալու, հանրապետական ձեր չեմ տալու։ Քուրը ասա։ Մենք հարցնեի ընտրակաշարք բաժանել են։ Չեմ վերցելու։ Ավելի կան մարդիկ, որոնք այդ հենց կտան քեզի ցկերեսներին։ Չգիտեմ, ես կենտրոնում եմ ապրում, մեր մոտ սովորաբար այդպես բաներ չի լինում։ Չգիտեմ, ես Մալաքիայում մնում, դա Լֆիկի թաղամասն է, բայց ես չեմ վերցնում ոչ մի կոպեկ։ Իսկ ինչքան են առաջարկում դեր հարևանից։ Չեն առաջարկի, քուրիկ ջան, չեն առաջարկի, ոչ սդեր։ Բայց սովորաբար առաջարկում են, թե ոչ։ Առաջարկում են իրենց իմացած մարդկանց։ Այսինքն ամեն անգամ երբ որ ծախվել են, հիմա էլ նորից դի ծախվեն դրանք։ Այս տարվա սակագները չգիտեք, չեն խոսում հարևան։ Ցել են շատ։ Ավելի շատ, քան նախորդ ընտրությունը։ Հերախոս են ասում առաջարկել, չգիտեմ, շատ, հա։ Շատ։ Իսկ ինչու՞ չեք վերցնում։ Չեմ վերցնում, որովհետև չեմ ուզում սրանց։ Չեմ ուզում։ Սխալ եմ։ Բայց մարդիկ ասում են վերցնում ենք, բայց քվեարկում ենք մեր ցանկացածի։ Սխալ արդեն։ Եթե վերցրեցին, արդեն քվեարկված արդեն։ Դա սխալ բան է։ Դրանց փողերը գնալու են գնգնի ջուր, եթե մենք բոլորս գնանք ընտրության։ Կապ չունի ում են ուզում ընտրեն։ Միակ իհարկե պիտի չընտրեն այս իշխանությունները, որոնք երկիրը մի միլիոնով պակասացած են։ Սկսած ԼՏՊ չարագործից, Լևոնին բանից, մինչև այսօր։ Այդքան բան։ Հաջողություն։ Եթե ձեզ փող առաջարկեն եւ ասեն Աղջիկ ջան, դու ինչ ես անում, ոստի։ Ինչ առաջարկել, ինչի մասնա խոսքը, դու ուրիշ բան հարցրու ինձ։ Ինչ որ պետք էր, ես քեզ ասեցի, մի վիրավոր ինձ, հարցրես։ Ես Գյումրում գրանցված։ Անտեղ ընտրությունների ժամանակ չեմ լսել։ Աստեղ դե պարզ է լսել ենք արդեն։ Որա տայ ես կառնեմ։ Տանեմ ըրախի գխեմ։
Ինչ են տալու։ Չգիտեմ։ Հələ հետ էպես բանդի չի պատայ, աղջիկ ջան։ Հետ չի պատայ, հեմորտան, չէ, հեմորտ ունեցած կառնեմ։ Ինչ կա գումարեք ուզում։ Ինչ կան տվիր։ Քոչարի կարաս պարես 100,000 դրամ են տալու։ Երևան 100,000-ներով կխոսաս այդ 5,000, 10,000, ամենակյասիպ տեղս տեղ է։ Էժան է, հա՞ էս։ Հա, էժան ժողովուրդ եք։ Մենք էժան ժողովուրդ ենք։ Եթե ցեզ առաջարկեն։ Որ հարց է։ Կաշարք եթե առաջարկեն կվերցնեք։ Կաշարք քսեք ուզես։ Հիմա դու էլ տաս կաշարկը ես կառնեմ։ Ինչի՞ չեմ արի։ Ինչ եք ուզում, ի՞նչ կաշարք եք ուզում։ 5,000 է տվեցիր յալվարեմ, 10 է տվեր յալվարեմ։ Եղավ, իմ սաղնը կբաժնեմ։ Սաղ կաշարկի երգիր է։ Ընդրա կաշարկը լավ բան չէ, չի կարելի։ Ժողովրդին ստորացնել չի կարելի։ Դա նույն բանն է, ինչ որ Հուդան վերցրեց 30 արդատը վերցրեց ու դավաճան է, չէ՞։ Դες ասում են թե վերցրեք կաշարկը ու ընդրեք ուրիշի, չէ՞, չի կարելի, դա կրկնակի դավաճանություն է։ Դե թող տան, ես իմ ուզածին կտամ, մենակ տան։ Էլի բան։ Թող տան, ի՞նչ կա որ։ Իսկ դուք ում կաշարկն եք ինստալել։ Որ ձեզ առաջարկեն, ինչ կանեք։ Բոլոր դեպքերին չեմ վերցնի, որտեղ տեղ Երևանա։ Բայց եթե հանկարծ ստացի վերցնեմ, կընտրեմ նրան, ում ուզում եմ։ Իրանք էլ են ասում, ասում ասում վերցրեք, բայց ընտրեք ձեր ուզած մարդը։ Բայց չեմ անի այդ կեղտոտարարքը։ Անպայման պետք է լինել ընտրակաշարքը, հնարավորի, որովհետև շատ կոպիտ ասած ժողովուրդը սոված է։ Ընկած այդ մի կոպեկի հարց։ Սպասում եմ, որ կոպեկ ենք մի ձերները, գոյապայքը մի խոսքով։ Այ բալի ջան, դրա համար անհամբեր ժողովուրդը սպասում է ընտրակաշարքը։ Ձեզ որ առաջարկ են կվերցնեք ընտրակաշարքը։ Ազի ես չէ, ես որովհետև իմ կանալս ուրիշ է, էլի ես այդ բանը չեմ կարա, որովհետև ոչինչը մաքուր մնամ։ Ով որ սոված է, ուտելու հաճունի, երեխեն սովից լացալը, նա պետք է վեր ունի անպայման։ Թե գուց 5,000 դրամ։ Այդ օրվա են փրկությունը, որ պետք ասենք հանրապետականները փողերը բաժանեն տան, կընդունի։ Այս քասիպ երկրում ես համոզված եմ 50%-ը կվերցնեմ։ Ձեզ առաջարկել են։ Ոչ, չեն առաջարկել, չեն էլ առաջարկի, որով գիտեն ես չեմ վերցնի։ Ցայն վաճառելու ամենավատ բանն աշխարհի։ Ես տենց եմ կարծում, չգիտեմ։ Ավելովը պարզ արդար ընտրություն։ Սխալ բանաբայրս է, ժողովրդը ճարը կտրած պետք ավեր ունի։ Սոված են մարդիկ, նայեք։ Իսկ եթե աշխատանք ունենային մարդիկ, նման բանի չէին կցվի, այլ կընտրեին արդար։ Ձեզ առաջարկել են։ Դա իմ անձնական գաղտնիքն է, առաջարկեն, չառաջարկեն։ Իսկ որ առաջարկեն կվերցնեք։ Չէ։ Անձամբ ես երբեք չեմ վերցել, էլի չեմ վերցնելու, բայց մեր երկրում արդեն սովորական երևույթ է, դա էլի նույնը կատարվելու է, կասկած չկա։ Բացահայտ տրվում է, ինչ հիշի ուտացել։ Օրինակ մեր տուն եկան, ասի դուք ծայն չհանեք, չեք, չխոսեք։ Քանի անգամ առաջարկել են, չէ, ես չեմ ընդունել։ Նկատի ունեմ, որ կուսակցության։ Հանրապետական, միայն հանրապետական։ Բարեկամա, բանա, իրանք էլ իրանց այդ 40-50,000-ի համար նորից գնում են այդ տուժվելու մի 5 տարի։ Եթող բաժանեն, թող բաժանեն, բայց ամեն մարդ իրան ինչ որ կայի ասրտի թելա դրանքը, թող դե ձևի ընտրին։ Փող պետք է տան։ Առանց փողի անհնար է որ ընտրվեն։ Ես ասում եմ պարզ։ Միչև չբաժանեն, ոչ մեկն է ձան չի տա իրանց։ Որովհետև արդեն այդ հանրապետական կուսակցությունից ամբողջ Հայաստանի ժողովուրդը լքված է։ Օրինակ արդեն Էշմացին ընկել են հանրապետական բան են անում։ Այս ընտրարշավ են, այդ մեն ով որ ցես մոյկա ունի լվալու բան, ասում են հարգից ազատ են, իրանքով են որ հարգից ազատ են, ասում են այսքան ձայն կտամ։ Բա, դա արդեն կաշարք է, էլի։ Գյուղում բաժանում են հեչ պապի։ Չկա մեր գյուղում այդպես։ Մեր գյուղը միասա չկա, էլերա կա ու կմնա, միասա չկա, բաժանում են, կա, անհնարինա չբաժանեն։ Ինչ են բաժանում։ Փող, փող են բաժանում, ալուր են տալում, ոսպ են տալում, բրինձ են տալում, պարատանութ են տալում, բայց ինչ պիտի տան, գյուղացին ինչ պիտի տան։
Hay kurjan. Ova talis, vor teknazun. Teknazunerin chenk imane, bas gitenk vor hanrapetakan a. Nits me erekhun 50-50 kilo, tun asma 6-e, me shok 5-ը, me shok, bas meng vor shum ban chenk tese mer. Vor gyughi masin en asin. Aghunatun, aghunatun asin. Sens asin jogovurte. Ինչքան են բաժանը? Ասեց մեր երեխուն 50 կիլո, հիմա 5-ը երեխայա, 5-ը մեշոք, այսինքն մեռնեմ ճանիտ։ Այս տարի արդեն բաժանել են ինչ որ բաներ։ Կայն ասեմ, բան ինչ կանի, այնա վանոյն տեստե $100 $100 Աբովյան որտեղ։ Ասեք, ասեք։ Հա, Աբովյանում չէ, ներողություն, շատ կներես, Էշմիածնի որ յուղը չգիտեմ, արդեն $100 բաժնել են հանրապետականները։ 100%-ով։ Ես դեռից մար գիտեմ, 100 կիլոմետր գնացել է ընդամենը 5000 դրամի մար։ Նպաստը ստացող են խեղճ ընտանիքներին, ուրիշ ոչ մեկին։ Ինչ են տալիս դրան։ Հալու։ Ո՞վ է ձեր падգամավորը։ Միշտ չեմ։ Հա։ Ո՞վ է։ Ո՞վ է գիտես։ Պատգամավոր չենք տեսի, որ տենան կասենք։ Ձեզ որ ինչքան տանք ընտրեք։ 10,000 տուն, ձայնը 10,000։ Ինչի՞։ Որ ընտրություն հատանում, չէ չեմ գնալու, հաստատ։ Ով լավ նայի իմ երեխեքին, իմ բանով, ես իրանց ասածով պրոբլեմ չկա։ Ով տա նրանք ընտրեմ։ Կաշարք 25 տարի է, 25 տարի է, ինձ հելը մինը ասա շվիր։ Կայդ մի մանեթդ մեկին ընտրեի։ Կաշարքան ժանամոն մտանած տանա կողմջիկյան։ Հսկացան։ Ինչ էլ է մինը։ Ասա շիվեր ընտրա կաշա գյդմեվեր, տուղուն հեռնելանիցած երնողունն է։ Եթե փողեն տամ ընտնում, մեզ վնասա։ Ես եմ տուժում, ինքը երկու օր ապրում է, բայց 5 տարի տանջում։ Ակնկալիքներ ունեմ վերջապես, եւ գազը քիչեցնի, եւ ջուրը քիչեցնեն, ամեն ինչ լավ կլինի։ Յուղում եմ ապրում, նոր եմ իջել, հլարայժմ կաշարքին չեմ հասել։ Ժամանակն արդեն։ Շատի մասին լսած է։ Չէ, տենց բան չկա մեր երկրում։ Կատակեր։ Իհարկե։ Կա։ Չեմ զբաղվում դարլամ տես բաներով, ինձ այդքան հետ կարծում մեկա, մեզ մոտ մեկա, ով ուզում ալնի, մենք բանվորից ոչ մի բան չունենք։ Հասմին են փող են բաժանում, են տենց թովա բաժան չի ավ, տենց չեն ասեմ, բայց ասում են որ փող է բաժանում, պանդես տենց բան ասում։ Իսկ դա լավ ավոր գումարով են ընտրությունանում։ Լսի անիք մասեր մարդիկ են, ինչ խսիմ։ Շատ դժվար է։ Տվողնա անիքնասեր թե վերցնողը։ Երկուսն էլ հավասար են, երկուսն էլ միևնույն բանն են։